Դարձյալ սասնածռերի մասին մեր հյուրերն են փաստաբաններ Տիգրան Եգորյանը եւ Արայիկ Պապիկյանը, շնորհակալություն ազատություն գալու համար, մինչ դատավարությանը անդրադառնալը նախ պարոն Եգորյան այսօր Գևորգ Սաֆարյանի հազանգն է փոխանցել Facebook-յան ձեր էջի միջոցով, որ ճնշումների է ենթարկվում կալանավայրում, ինչի մասին է խոսքը։ Նախորդ դեպքը հուլիսի 1-ին տեղի ունեցած եւս հրապարակվել է։ Պատճառն այն էր, որ տխրահարճակ փոխգնդապետի կողմից զեկուցագիր էր գրվել, Ղազարյանի կողմից զեկուցագիր էր գրվել, և Նուբարաշեն քրեակատրոնական հիմնարկում այդ զեկուցագրի հիման վրա Գևորգ Սաֆարյանին 10 օրը պատժախուց տույժ էին նշանակել։ Գրել էր, որ ոչ թե իրեն, այլ որ հայհոյել է իշխանություններին և դատարանին։ Եվ ներողություն հիշեցնենք հեռուստատողներին, որ նույն այն ոստիկանն է, ու մասին ծերը բարձրաձայնում են, որ ուղղությունները ղեկավարել է ոստիկանի մասին, փոխգնդապետի մասին խոսքը, որը այդ ուղեկցող գնդի հրամանատարն է։ Սա մի միջադեպ, որի կապակցությամբ մեր բողոքները դեռևս արձագանքի չեն արժանացել։ Ես կապակցեմ, ես ասեմ, որ նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից աշխատակիցներ են այցելել եւ արձանագրել փաստերը։ Երկրորդը տեղի է ունենում հենց ամսի 11-ին, այս ամսվա, երբ այդ 10-օրյա ժամկետն ավարտվում է, և Գևորգ Սաֆարյանին արդեն իր հին խուց տեղափոխվելու փոխարեն, որը գտնվում է 6-րդ մասնաշենքում, դա առանձնացված մասնաշենք է, ու հիմնականում հայտնի է որպես այսպես ասած քաղաքական գործերով անձանց պահպանվայ, որտեղ հնարավորինս նրանք մեկուսացված են մյուս կոնտինգենտից, քրեական տարերից, այսպես քրեական տարերից, քրեական աշխարհի ներկայացուցիչներից։ Պատճառն այն էր, որ 2016 թվականի հունվարին էլի բավական լայն տարածում ունեցել այդ խնդիրը, Գևորգ Սաֆարյանը կոնկրետ հաշվեհարդարի է ենթարկվել, գործը հասել է ֆիզիկական բռնության, նա այդ կապակցությամբ հարցադուլեր էր հայտարարում, և այն խոսքն է այն մասին էր, որ այդ աշխարհի տարբեր ներկայացուցիչներ նա սպառնում էին հաշվեհարդար տեսնել նրա նկատմամբ, և այդ հաշվեհարդարը հնարավորություն իրականացնում էին այն պատճառով, որ Գևորգը իր հրապարակային հասարակական քաղաքական գործունեության շրջանակներում մասնավորապես արտահայտվել է տարբեր հնչեղ գործերով դատավարությունների կապակցությամբ, և պահանջներով է հանդես եկել արդար հարցնավետ քննության և հանցագործների առավել խիստ պատժելու անհրաժեշտությամբ, այդ թվում նաև հարցնակարի գործով և այլն։ Եվ հիմա հարցնակարի գործով դատապարտված դնել են Նուբարաշենու պան Եգորյանի դեպքում, է կարծես այդ դեպքում։ Եվ հնարավոր նաև դա լինի, հա։ Նրանք արդեն Նուբարաշենում կալանավայրում են։ Հա։ Եվ այս կապակցությամբ այդ հանցագործ աշխարհի ներկայացուցիչները ասել են, որ դու արտահայտություններ ես արել, որոնք որ մեր կողմից պատժելի են, այսպես ասած, այո։ Եվ մարդիկ իրագործել են այդ սպառնալիքները։ Այդ կապակցությամբ հենց որոշում էր կայացվել ահագին աղմուկից հետո, ահագին միջամտություններից հետո, նրան տեղափոխել էին այնպիսի մասնաշենք, որտեղ հնարավոր կլինի նրա մեկուսացումն ապահովել։ Հիմա այսօր փաստորեն վարչակազմը նորից դիմում է այդ հին մեթոդներին, և նրան առաջարկել են տեղափոխվել հիմնական մասնաշենք, որը հենց այդ տարերով հագեցած մասնաշենք է, ինչից նա հրաժարվել է, պատասխանելով, պատճառաբանելով, որ ընդամենը 1 տարի առաջ այսպիսի միջադեպեր են եղել, և դուք որոշում եք կայացրել, ինձ տեղափոխել եք հատուկ մասնաշենք, դուք որն է պատճառը, ձեզ քաչ հայտնի է, որ իմ կյանքին առողջությանը այնտեղ վտանգ է սպառնալու։ Ու համապատասխան աշխատակիցները խորհրդակցելուց հետո բնականաբար ղեկավարության հետ հայտնել են, որ մեր օրինական պահանջը չկատարելու համար քեզ կրկին 10 օրով պատժախուց ենք տեղափոխում, և հիմա Գևորգը նորից գտնվում է պատժախցում, և այս պատժախցում գտնվելու պրոցեսը ըստ էության անընդհատ երկարաձգվելու է, բայց դա եւս չի ապահովում ըստ էության Գևորգի անվտանգությունը, քանի որ ըստ Գևորգի, ինչպես նախորդ անգամ, այս անգամ եւս այդ նույն պատժախուց կարողին իջեցնել այդ համապատասխան տարերին, իբր իրենց եւս պատժախուց տալու շրջանակներում, հա, եւ արդեն այդտեղ այդ խնդիրները կարող են տեղի ունենալ։ Հա, ամեն դեպքում այս որոշումը, որը իհարկե բնականաբար Գևորգին չի տրամադրվել, մենք եւս վիճարկել ենք ընդհանուր եզրերով, ընդհանուր էության,
Բայց սպասում ենք խնդրի մոտալուտ լուծման, որովհետև սա հարցը չի լուծի։ Եվ այդ կապակցությամբ մենք նաև պատրաստվում ենք դիմել միջնորդությամբ մարդու իրավունքների պաշտպանության եվրոպական դատարան, որովհետև ոնց հասկանում եմ ներպետական ասոցիացիաներում առանձնապես հույս փայփայել հնարավոր չի լինի։ Պանի Գորյան, ինքը ինչով է բացատրում քրեակատարողական հիմնարկի ղեկավարության դիրքորոշման այս կտրուկ փոփոխությունը։ Իր համար անհասկանալի է բացառությամբ մի բանի, դա կրկին հաշվի հարդար է ինչպես այդ իշխանության կողմից, որի կատարածուն է այս դեպքում քրեակատարողական հիմնարկի ադմինիստրացիան վարչակազմը, ուրիշ բացատրություն նա չի կարող տալ։ Եվ եթե տիրապետում եք այդ տեղեկությանը, խնդրում եմ բացատրեք պատժախույցը սովորական խցից ինչով է տարբերվում։ Պատժախություն պայմանները ավելի խիստ են, նույնիսկ հասարակ գիրք ընթերցելու հնարավորություն չկա։ Բնականաբար ավելի խիստ ռեժիմ է ավելի։ Հանձնուկներ թույլ չեն տալիս տեսակցում։ Անգամ ջուր փոխանցել հարազատների կողմից արգելված է։ Ոչ հատուկ ռեժիմ է գործում։ Այո։ Շատ լավ, դառնանք արդեն սասնածրերի գործով դատավարությանը, նաև Սեֆիլյանի գործին երկուսը դել ներգրաված եք որպես փաստաբաններ, երկրորդ ամիսն է դատավարությունը ընթանում է, բայց արդյոք մենք ականատեսենք քրեական գործով դատավարությունը, ասենք ինչ է տեղի ունենում, եթե երկու ամիս է միայն սանկցիաներ, պարբերաբար ընդմիջումներ, սանկցիաներ ենք լուսաբանում։ Այդ կապոքսեմ դատավարություն բառին մի քիչ վերապահումով կմոտենայինք։ Ակնհայտ է, որ այստեղ նաև ձախողվում է այդ դատավարության պատրանքը, իսկ այն պատրանքային դատավարությունը, որ պետք է իրականացվեր, դա էլ չեն կարողանում իրականացնել։ Եվ ես մի անգամ նաև այդ կապակցությամբ արտահայտվել եմ, մեծ հաշվով լավ հասկանալի չի, թե ինչ է ծրագրել իշխանությունը, որովհետև կարծես թե շատ խառը եւ բոլոր հնարավոր միջոցներին են դիմում, որոնք կոնկրետ հետագից չունեն։ Այսինքն անհասկանալի է, թե որն է վերջնական նպատակը։ Կան վարկածներ, որ օրինակ, ասենք, հասնելու են նրան, որ բոլոր համբաստանյալներին հեռացնեն կամ առնվազն անցանկալիներին, դրա արդյունքում նաև հեռացվեն պաշտպանները, կրկին անցանկալիները հիմնականում, եւ այսպես անխոչնդոտ այդ պրոցեսն իրականացվի։ Բայց կարծես այս մասով էլ ինչ որ հապաղում է նկատվում, ինչ որ այլ պրոցեսներ են ոնց որ սկսում զարգացնել, առնվազն նախորդ դատական նիստով ոնց որ դատավորը ինչ որ այլ դիրքորոշումներ է դրսևորել, հետո այսօրվա դատական նիստով նորից կտրուկ տրամադրվածության մարտավարության փոփոխություն, դեռ պարզ չի, բայց առնվազն հասկանալի է, որ սա արդար դատաքննության եւ արդյունավետ, այսպես ասած, գործի քննության հետ ոչ մի կապ չունեցող մի process է, անկախ անկողմնակալ եւ անաչառ դատարանով չի սպասարկվում այս process-ը։ Եվ այստեղ բնականաբար ամենախիստ տարակուսանքները տեղին են։ Ես համենակ կուզենամ ավելացնեմ, ամբողջությամբ համաձայն եմ պարոն Եգորյանի նշասների հետ, եթե շատ կարճ փորձենք բնորոշենք ինչ է կատարվում դատարաններում այդ երեք դատական process-ների ընթացքում, հավանաբար կարելի էսպես ասել, ինչպես չի կարելի քրեական դատավարություն իրականացնել։ Ամբողջ աշխատանքը հենց սրա շուրջ է կառուցված։ Որպես օրինակ, հա՞։ Որպես օրինակ։ Ակնհայտ է, որ թե ծռերը, թե Սեֆիլյանը եւ մյուսները իր այդ գործով անցնող ոտքի չկանգնել են, իրենց համար սկզբունքային հարց է եւ պարզ է, որ չեն զիջելու, նահանջ չի լինելու։ Հիմա դուք այս հանգուցալուծումը ինչպես եք տեսնում այս խնդրի։ Հնարավոր է ամբողջ դատավարությունը այդ դեպքում սանկցիայի տակ անցկացնեն իրենք։ Դե տեսեք, շատ պարզ է այդ հանգուցալուծումը, ախր ինձ թվում է նախորդ դատական նիստով դատավոր Արտյուշ Գաբրիելյանը եւս ոնց որ թե մոտեցել էր այդ հանգուցալուծմանը, նա հասկացել էր կամ չգիտեմ ինչ էր տեղի ունեցել առնվազն ոտքի չկանգնելու հետ կապված հարցին նախորդ դատական նիստին չէր արձագանքել։ Այսինքն մասնավորության կամաչքեր փակել չէր նկատել, գնահատական չէր տվել։ Հա, ավելին պաշտպաններին հնարավորություն էր տրվել հայտարություններ անել, ինքնաբացակի միջնորդությամբ հանդես գալ եւ այլ եւ այլ։ Այսինքն ոնց որ
առնվազն գոնե ձևական ընթացակարգերի տեսանկյունից կարգավորման միտում էր նկատվում, բայց այսօր արդեն այդ միտումը կրկին ստվերվեց։ Հիմա ինձ թվում է, որ այդ որ ասում են, որ չեն կողմնորոշվել, նկատի ունեմ, որ հարակից մի քանի խնդիր են լուծում։ Համար առաջին խնդիր, այդ խմբի նկատմամբ քաղաքական հաշվի հարդար, սա մեկ, որի դրսևորումները դուք տեսնում եք, դրանք նաև նրանց նիստերի դահլիճից հեռացնելն է, նաև նրանց նկատմամբ ֆիզիկական հաշվի հարդարն է, և նաև քրեակատարողական հիմնարկներում այլ եղանակով հաշվի հարդարները պատժախցել, և այլն տարբեր պատրվակներով, տարբեր պատճառաբանություններով, երբեմն առանց դրանց, բայց կարևորը, որ հետևողականորեն և խմբի բոլոր անդամները պարբերաբար որոշակի ազդեցությունների ենթարկվեն։ Սա մեկ, երկրորդը, այս խմբին պաշտպանելու հանդգնություն դրսևորած և մի բան էլ իրանց իրավունքները վկայակոչող պաշտպանների ճնշում, դրա միջոցով նաև պալատի հնազանդեցում և այդ ինստիտուտի ոչնչացում, այդ ինստիտուտի բացառապես իշխանության շահերին ծառայեցնելու և հնազանդեցնելու քաղաքականություն, որը այսպիսի սուր իրավիճակներում շատ ավելի արտահայտված է դրսևորվում, այո։ Երրորդ հարակից նպատակը դա այս դատավարության շրջանակներում այս խմբի, Սասնածռեր խմբի քաղաքական հայացքների արտահայտման հնարավորություն չընձեռելն է, այսինքն դատավարությունը ունի ըստ էության մի քանի կողմ, հա, որոնցից բացի քրեա դատավարական ընթացակարգերի, ձևական ընթացակարգերի, նաև շատ էական է այն կողմը, թե ինչպես է ընկալվում և ներկայացվում է դատավարությունը և ինչի մասին են խոսում այդ դատավարության ընթացքում ամբաստանյանները, հա, մարդիկ, ովքեր համարում են իրենց քաղբանտարկյալներ, և այս հարցի վերաբերյալ ունեն դիրքորոշումներ, մարդիկ, ովքեր ասում են, որ ներկայացրել են քաղաքական պատճառներ թեկուզ զենքի դիմելով, բայց ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքի, պետական կյանքի վերաբերյալ իրենց դիրքորոշումները, դատանի դալիչն էլ հարթակ է իրեն, այո, այս անթույլատրելի, այսպես ասած, գնահատելով սրա դեմ պայքարելու մի գործընթաց եւս, և այս ամենի շրջանակներում այս բոլոր հնարավոր զենքերի գործիքը, հա, նաև մյուսը, այս խմբի համակիրների նկատմամբ հետապնդումները, այս վերջի հարուցված քրեական գործը Գագիկ Եղիազարյանի եղբոր Դավիթ Եղիազարյանի նկատմամբ ոստիկանության ծառայողի նկատմամբ բռնություն կիրառելու իբր շինձու մեղադրանքով, այս քաղաքացիներին ցուցակագրելու, նրանց թաղերում հետապնդելու, ինչպես ոստիկանության, այնպես էլ այդ նույն քրեացին տարրերի միջոցով հետապնդելու քաղաքականությունը եւս տեղավորվում է այս հարակից նպատակների դաշտում։ Սա է մեծ հաշվ, ես չգիտեմ, եթե պարոն Պապիկյանը լրացում կունենա, սա է։ Մեկ հանգամանք ուզենայի ավելացնել, ստերության սպարժ ներկայացրեց պարոն Եգորյանը, կարևորագույն խնդիրներից մեկը լրացնելն է, ինչպես տաղանելին, ովքեր ինչպես ճիշտ նշեց, կարող են դատարանական նիստերի դահլիճը որպես հարթակ օգտագործեն որոշակի հայտարարություն անելու համար, երկրորդը նաև փաստաբաններին լրացնելը, պաշտպաններին, շատ ճիշտ դիտարկում էր, ովքեր հանդգնում են ոչ միայն նրանց պաշտպանել, այլ նաև իրենց իրավունքների մասին խոսել, և դա շատ ակնհայտ էր Արեգ Գյուրեղյանի և իր պաշտպանի հետ կապված այդ միջադեպը, գրեթե բոլորս խնդիրներ են ունենում մեր պաշտպանյալների հետ թղթակցությամբ աշխատելու ժամանակ, ես իմ երկու պաշտպանյալների հետ ժամեր շարունակ մեր աշխատանքը, որով մենք պատրաստվել ենք ներկայանալ առաջիկա դատական նիստին, իմ պաշտպանյալներից մեկը, քանի որ ցանկացել են դրանք կուզարկեն, ընթերցեն, ինքը ստիպված է եղել ուղղակի դրանք պատրել և թափել, որպիսի քրեակատորական հիմնարկի աշխատողները չտեսնեն, թե ինքը իր պաշտպանի հետ ինչ միջնորդություն է պատրաստում դատանում ներկայացնելու համար, իսկ պաշտպանյալներից մեկը նախապես խցում պատրաստել է իր խոսքը դատանում ներկայացնելու համար, արգրավել են մի դեպքում պատրել և թափել, մյուս դեպքում դատարանից վերադառնալուց հետո հաջորդ օրը վերադարձրել են, այսինքն անգամ այն ըստեղության բացարձակ իրավունքը, հա, պաշտպանի հետ շփվելու, խորհրդակցելու և նյութերը գրավոր ներկայացնելու առումով,
Նույնիսկ նիստերի դահլիճում 3 դեպք եղավ, երբ փաստաբանը իր պաշտպանյալի հետ նյութեր էր ուսումնասիրում, դատավորը անընդհատ փորձում էր խոչընդոտել, թույլ չտալ, այսինքն լրացնելու համար ոչ մի մեթոդ եւ միջոց չեն խնայում։ Ցանկացած միջոց եւ մեթոդ պիտի կիրառեն, որպիսի նշված հանգամանքներին զուգահեռաբար նաեւ պահպանեն լրությունը։ Հիմա ձեր վարքի մասին դատանում, երբ հենց այս պատճառով հիմնականում սանկցիաների տակ եք հայտնվում, հա, եւ դուրս եք գալիս դահլիճից պատճառաբանելով, որ ձեր պաշտպանյալները ձեզ չեն լիազորել առանց իրենց ներկայության մասնակցելու նիստերին, այս առիթով դատավորներից Սեֆիլյանի գործով Տաթևիկ Գրիգորյանը միանգամից ընդխանում Պան Պապիկյան, հենց ձեզ հակադարձեց, թե ձեր պաշտպանյալը շատ բան կարող է ձեզ հանձնարարել, ամեն ինչ չեք գալու դատանի դահլիճում անեք։ Ճիշտ նկատեցիք, այո, նախագահ դատավորը ինձ ասեց այդ մասին, սակայն նախագահ դատավորը հավանաբար ուշադրություն չդարձրեց նրա վրա, որ օրենքին չհակասող կամ հակաօրինական որևէ պահանջի մասին խոսք չի եղել։ Այլ բան, եթե մեր պաշտպանյալներից որևէ մեկը մեզ պահանջ կներկայացնի կատարել օրենքին հակասող կամ հակաօրինական գործողություն, ապա ես վստահաբար կարող եմ ասել, ինչպես ես, այնպես էլ մյուս բոլոր գործընկերները այդ հարցը կկարգավորեն իրենց պաշտպանյալի հետ, եւ որևէ դատավոր այդ մասին ոչ կիմանա եւ ոչ էլ մեզ խորհուրդ կտա դրա վերաբերյալ։ Կարծում եմ այստեղ նախագահ դատավորը, ով նման դիտողություն արեց, ինքը պիտի այդքանը հասկանար, որ մենք երբևէ մեզ թույլ չենք տա կատարենք մեր վստահորդի կամ մեր պաշտպանյալի հակաօրինական պահանջը։ Եվ ինքը ուղղակի սա չնկատեց, երբ ինձ դիտողություն կատարեց։ Եվ գտնում եմ, որ ես համոզմունք ունեմ նաև, որ իմ պաշտպանյալներից յուրաքանչյուրի կամ նաև մյուս իմ գործընկերների պաշտպանյալների նման պահանջը կամ հանձնարարությունը ամբողջությամբ տեղավորվում է պաշտպանական իրավունքի իրացման տրամաբանության մեջ եւ իրավական առումով եւ բարոյական եւ մարդկային առումով, հետեւաբար գտնում եմ, որ սրա մեջ որևէ խախտում չկա, հակառակ ձև չի էլ կարող լինել։ Ես հիշում եմ, պարոն Երգորյանն էլ բազմեցեց, ես ինքսել, երբ դատանում որոշակի տվյալ պահին քննարկող հարցի շուրջ մենք պիտի կարծիք հայտնենք, եւ մենք դրա այդ կարևոր հարցը, բոլոր հարցերն են կարևոր, եւ դրա վերաբերյալ մենք չենք կարող քննարկել կամ խորհրդակցել կամ ստանալ համաձայնությունը մեր պաշտպանյալի, մեր կատարած ցանկացած քայլը կարող է ի վնաս իրեն օգտագործվել։ Գիտում եմ, որ ամբողջությամբ սա օրինական է եւ որևէ խնդիր չկա այստեղ։ Ինչպես արդեն արտահայտվել ենք, ինձ թվում է Տաթևիկ Գրիգորյանի դեպքում նաեւ փորձի բացակայության խնդիր կա, երբ դատավորը խոսում է ինչ-որ շատ տարբեր հանձնարարություններ։ Մենք հետաքրքիր ըստ Տաթևիկ Գրիգորյանի օրինակ ինչ կարար հանձնարարել փաստաբանին իր պաշտպանյանը, որ դատարանում պետք է անել նա։ Բայց խոսքը գնում էր շատ կոնկրետ բանի մասին, եւ դրա մասին պետք է խոսեր նախագահ դատավորը, ոչ թե այդ մակարդակի իջեցներ պոլեմիկան դատարանում նախագահի եւ նիստի մասնակցողի միջեւ, այլ պետք է հստակ նա գնահատական տար կամ սկզբից փորձել հասկանալ, թե ինչի մասին է խոսքը։ Ինչպես իմ գործընկերը շատ կոնկրետ նշեց, խոսքն այն մասին է, որ անձը, ում նկատմամբ իրականացվում է դատավարություն, իրացնելով իր պաշտպան ունենալու եւ պաշտպանության իրավունքը, պետք է ունենա հնարավորություն այդ պաշտպանի հետ միասին խորհրդակցելու, մարտավարություն ձևավորելու եւ վերջո իրականացնելու պաշտպանություն։ Եվ որ այս անձը հեռացվում է, ըստ էության իր բոլոր այն իրավունքները, որոնք իրականացնելու նպատակով այս անձին տրվել է պաշտպանի իրավունք, դադարում են։ Այսինքն հնարավոր չեն դառնում կյանքի կոչելու տեսանկյունից։ Եվ վերջին հարցը, դուք դատավորներից ինչ եք ակնկալում, երբ ասենք ինքնաբացարքի միջնորդություն եք ներկայացնում, ասելով, որ շենքում համբաստանյալ նկատմամբ բռնություն է գործադրվել, ինքը քայլեր չի ձեռնարկել, կամ մյուս դեպքում էլ ցանկանում եք հայտարարություն անել, որ հենց այս րոպեներին Գևորգ Սաֆանի, հա, դատանում խցի ծայները լսվում, կասկածներ ունեիք, որ էլի բռնություն է գործադրվում։ Այսպիսի դեպքերում դատավորը ինչ պիտի անի, պիտի գնա կանխի այդ բռնությունը, ինքը գնա այդ շենքից լսվող ծայների հետքերով, ինչ չի արել,
որ ձեր անվստահությունն է առաջացրել, հա։ Դու կոնկրետ Գևորգ Սաֆարյանի դեպքում եք դիտել։ Եվ նաև, այդ երկու դեպքում է դատավորը շենքում է եղել, եւ ծրերի դեպքում եւ Գևորգ Սաֆարյանի դեպքում դատավորը շենքում է եղել, չէ՞։ Մյուս դեպքով, բայց ի՞նչ է պահանջվել դատարանին։ Ինքնաբացարկի միջնորդություն է ներկայացվել ասացած ռեժիմը։ Ինքնաբացարկի միջնորդությունը եւ դա է հիմքում դրվել, որ մասին առնդրադառնանք։ Գևորգ Սաֆարյանի հարցի վերաբերյալ իրավիճակը շատ պարզ էր։ Տեղափոխեցին ամբաստանյաններին դատարանին դահլիճ, ամբաստանյաններից մեկը մեզ ասաց, որ Գևորգի խցից զայները հայհոյանքի լսել եւ իրեն թվում է, որ կարծես թե ֆիզիկական բռնություն են գործադրում Գևորգ Սաֆարյանի նկատմամբ։ Այդ մասին բնականաբար հայտարարել ենք դատարանին, տեղեկացրել ենք նախագահ դատավորին, ըստ դա, ինչպես ասեմ, դա պարտականություն է, այնպես չի, որ դա ինչ-որ մի ճողություն է։ Դա մեր պարտականությունն է, իսկ իր որպես դատավորի այդ պահին մի գործով նախագահող դատավորի, որով հենց այդ անձի մասին է խոսվում, որը պետք է ներկա գտնվեր այդ նիստին եւ հերացված է նիստից, պետք է իր պարտականությունները կատարի, առնվազն տեղեկանա, վերադարձնի, ենթադրենք, եւ այդ փաստերը ճշտի, որտեղ այդ պահի դրությամբ այս անձը իր իրավազորության շրջանակներում է, չէ՞, հենց նիստով կարա կարգադրիչներին հրահանգի բերել, վերականգնել այս անձի մասնակցությունը, ներկայացնել դատական նիստերի դահլիճ եւ պարզել այդ հարցերը, որովհետեւ կասկած է բարձրացվում, հարց է բարձրացվում անձի առողջության ու կյանքի սպառնացող վտանգի մասին։ Եվ այդ պահին այն պաշտոնյան, որի իրավազորության ներքո է այդ փաստերի պարզումը, հենց այդ պահին, այդ պահին կատարվող հանցագործության կանխման կամ արձանագրման կապակցությամբ ինքն է։ Այսինքն իհարկե կարելի է գտնվել դիլետանտ եւ ասել դե դիմեք քրեական գործ կարծվի, բայց այդ պահին խոսք է գնում քո իրավազորության ներքո ընթացող պրոցեսի շրջանակներում մասնակցող անձի նկատմամբ բռնության մասին։ Իսկ Արտուշ Գաբրելյանը ինչ պիտի աներ, պան Պապիկյան, եթե ինքը, հա, ասենք նկուղից ձայները լսել ընդհանրեն։ Եթե անգամ ինքը չի լսել ձայները, երբ ինքը ըստ էության խոշտանգելուց հետո դատական նիստերի դահլիճ եկավ եւ նրան զեկուցեցին, ովքեր չեն ներկայացել դատական նիստին, ինքը գիտեր, ինքը երկու անձի նկատմամբ նախորդ նիստի ժամանակ դատական սանկցիա է կիրառել եւ իրեն զեկուցել են, որ եւս երեք անձ չեն գտնվում նիստերի դահլիճում, ընդ որում կալանավորված անձանց մասն է խոսքը, հետեւաբար նրանց ոչ թե պիտի կամովի գային, այլ նրանց ներկայացրել են դատարան, այսինքն կամ ինքը տեղյակ էր, կամ տեղյակ չէր։ Եթե ինքը տեղյակ չէր, սա փաստ է, որ իրապես ինքը չի տիրապետում իրավիճակին եւ ինքը որպես դատավոր հանդես է գալիս, սակայն հանդես չէ գալիս որպես արդարադատություն իրականացնող անձ։ Եթե ինքը տեղյակ էր, որ ինչ է կատարվել, ապա ինչպես մեր նկատմամբ կիրառում է 314 հոդված ցուցիչ 1, ապա նույն հոդվածը նախատեսում է ցանկացած ոք, ով դատարանում անհարգալից է լինում, առավել եւս եթե նրա գործողությունները պարունակում են քրեական հանցակազմի հատկանիշներ, ապա նախագահ դատավորը այդ հիմքով պիտի դիմի համապատասխան մարմնին։ Այսինքն երկու դեպքում էլ ինքը պիտի միջոց ձեռնարկեր, ինքը ոչինչ չի արել, թեև կոնկրետ ինձ համար շատ հստակ եւ պարզ է, Արտուշ Գաբրելյանը կլինի կամ ցանկացած այլ անձ, կոնկրետ այդ գործով կա հստակ քաղաքական միտում, արդարադատության ակնկալելը այս պահին դա միամտություն է, բայց գոնե ինքը իրավիճակի որպես գոնե օրենքի ուժով նախագահող անձ պիտի տիրապետեր, եւ ինքը դա չտիրապետելով, ցաբերելով անգործություն, որը շատ ծանր հետևանքներ ունեցավ, շատ ծանր հետևանքներ, ինքը գոնե չէր սпасելու, որ փաստաբանների կողմից ներկայացվեն ինքնաբացար, ինքը կամովին դա պիտի աներ, որ իր դատարանը։ Ես ուղղակի սկզբակցությամբ կուզենամ բարձրացնեմ նաեւ այդ վարշական ռեսուրսի այդ հարցը, դատարանում ծառայություն իրականացնող կարգադրիչների, այլ աշխատակիցների, որոնք կարծես թե այլ իրավիճակում շատ զգոն ու ուշադիր են թե միջանցքում կամ դրսում քաղաքացիները ում են հայոյում, եւ այդ մասին շատ արագ օպերատիվ զեկուցակրել են, բայց դատարանի շենքում տեղի ունեցած ծեծի կապակցությամբ կարծես բոլորը խլացած ու իրացած են, ոչ մեկ դատարանի այդ հատվածի հետ կապ չունի, ոչ դատարանի վարչական ծառայակազմը, ոչ դատարանի նախագահը, ոչ մեկ, ու հասկանալի չէ, թե ում իրավազորության ներքո է գտնվում այդ տարածքը։
Norit șnacale mer haver întunelu hamar și șițineem zăruțumeng pastabanești Tigran, Egoriani, Ef, Araic, Papikin, Dihe.